տվեք թարախարցը տվեք։ Բարև Մարության։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Դուք գիտեն որ դες մարդ չկա որ քեզ ընտրի։ Հայ շնորհակալ։ Դες կարողացավ քեզ պետք է չէ։ Մերսի, մերսի։ Բայց ես ու շփվեմ ձեր հետ, տենամ ոնց եք, ոնց չեք։ Հասկացա։ Լավ եք։ Լավ, լավ։ Բարք ասում, Աստված պահապան, առողջություն։ Մեր ճանապարհը ձախ թե աջ, մի ոպե։ Աջ է։ Աջ, ճիշտ։ Դեսում եմ։ Ուրեմն գնաց։ Ձեր ներկայացման մեջ որտենց ստարտակումդիկ ձեւով ասում եք որ վարձով եք ապրում ձեր բնակարանը տվեցիք որտեղ վարձատրություն եւ դա իրականություն է։ Միևնույնն է, երբ որ տեսնում են ձեր հայտարարքը, այն ժամանակ էլ հիմա 23 հարցեմ անշարժգույք ունեք այդ թվում Չեխիայում, Ավստրիայում եւ այլն, մարդկանցmost մի տեսակ կասկած է առաջանում։ Այսինքն հավաք չի առաջանում, թե այդքան անշարժգույք ունեցող մարդը ո՞նց է աշխատավարձի հույսին մնացել, մի հատ էլ գնացել վարձով էր ապրում։ Այո, շատ։ Դե տեսեք, նախ ուզում ասեմ որ բնականաբար շատ կարող, չէ, չէ, դա իրականություն է։ Ես պատմել եմ այն ինչ որ կա, իրականություն չի կարող արհեստական լինել, փաստ է։ Բայց այստեղ ամենակարևորը, որ այդ բոլոր անշարժգույքերը ես ձեռք եմ բերել մինչև 2018 թվականը իմ պաշտոնը ստանձնելը։ Այդ ամենակարևորն է, այսինքն իմ աշխատանքով եւ բարգացում մեր ժողովուրդը տեսել է։ Ես ինչով եմ զբաղվում, կարելի ասել, ես փոքր հասակից տեսել եմ ես ինչպես եմ մեծացել եւ արդեն սկսել ծերանալ։ Հա, այսքան։ Հա, դե ասեցի, ես բացատրի, որովհետև դե անշարժգույքերը նախ այստեղ չեն եւ այստեղ իմ անշարժգույքն եմ տվել վարձով, այո, շատ ճիշտ է, ես իմ անշարժգույքը տվել եմ վարձով, որպեսզի կարողանամ այնտեղ բացատրում եմ, որ կարողանամ այն ծախսերը հոգալ, որը մեզ ամսական պետք է։ Այո, շատ ճիշտ է, բայց հա ջան, եկամուտ ունեիք ուրիշ։ Տեսեք, որ դուք անշարժգույքի շուկային ծանոթ լինեիք, եվրոպական անշարժգույքը գրեթե գումար չի բերում, եւ եթե դա վարկով է, մասնավորապես իմ գույքը այդպես է, վարկը հազիվ փակում է այդ անշարժգույքը, այսինքն ակնկալել ինչ որ գումարներ չի կարելի, եւ դու պետք է հիմնվես այո, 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 եւ ունեմ, եւ դե ես ասել եմ, որ իմ սկզբունքներից դուրս է պարգևաճանը, ասեմ ինչու։ Ես անգամ չեմ ասում, որ գիտեք, օրինակ տեխնոկրատին, այսինքն մարդ, որը մասնագետ է, իրեն պարգևաճար տալ կարելի է, որովհետեւ նա մասնագետ է, աշխատում է եւ ենթադրենք այդ ամիս կամ 3 ամիսները լավ է աշխատել, օքեյ, բայց հեղափոխականները, մարդիկ, ովքեր հեղափոխություն են արել, երբ որ գալիս են իշխանության, ըստիս, սա իմ կարծիքն է, իրավունք չունեն վերցնելու պարգևաճար, չեն կարող մյուս օրվանից ավելի լավ ապրել, քան ժողովուրդը։ Միայն հեղափոխականները, միայն հեղափոխականները, իմ ասով բնականաբար դա այդպես է եղել, որովհետև իմ աշխատանքը հիմա էլ ես այս ընթացքում, եթե վերացենք, հա, այդ իմ աշխատանքով շատ ավելի մեծ գումարներ եմ աշխատում, քան բնականաբար երբ որ քաղաքապետ է, քան քաղաքապետ, հետո, հետո իհարկե շատ ավելի լավ։ Բայց ես բացատրեմ, իհարկե դրա մասն է խոսքը, այս դրա մասն է խոսքը, այսինքն մենք պատրաստ ենք ծառայելու մեր ժողովրդին, մեր Երևանին, մեր քաղաքին։ Ինչու՞, դա շատ պարզ նորմալ է, երբ մարդը, որը մի փոքր սիրում է իր քաղաքը, իր համար դա զարմանալի չի։ Զարմանալի այն մարդկանց համար, ովքեր ընդհանրապես իրենց մեկ է, թե ինչպես է ապրում ժողովուրդը, ինչ կլինի քաղաքի հետ։ Սա հիմա չեմ ուզում այս շուրջ փիլիսոփայական բաներ ասել, բայց մեր որոշումը կայացած է։ Հիմա արդեն որոշումը պետք է կայացնի ժողովուրդը։ Մենք առաջարկում ենք մեր ծառայությունը, մենք պատրաստ ենք դա անենք։ Ժողովուրդը կորոշի այդ ծառայությունը կանենք, կորոշի այլ բան, մենք ընդունենք ժողովրդի յուրաքանչյուր որոշումը, մեզ համար շատ կարևոր է դա։ Մի փոքր, մի փոքր պաուզա, մեր աշխատանք, հետո նորից ինտերվյու, աշխատանք ինտերվյու։